Ժողովի գիշերը ապրելով դեսան հայտնում են ուկրաինական լրատվամիջոցները։ Հացահատկի գործարքի ժամկետի ավարտից հետո երրորդ գիշերն անընդմեջ Սևծովի խոշոր նավահանգիստը ենթարկվում է ռուսական զինուժի հրթիռակոծությանը։ Այս կադրերում տեսնում եք հրթիռակոծությունից ավերված շենքեր, որտեղ աշխատում են փրկարարներն ու հրշեջները։ Հարձակման թիրախ են դարձել նաև Նիկոլաև և Սումի քաղաքները։ Ըստ Ուկրաինայի գլխավոր շտաբի, ռուսական զինուժը Օդեսայի և Նիկոլաևի ուղղությամբ արձակել է 19 թևավոր հրթիռ և 19 կամիկաձե անօթաչու թռչող սարք։ 18 օդային թիրախ ուկրաինական բանակը ոչնչացրել է։ Ուկրաինական աղբյուրները հայտնում են առնվազն 2 զոհի և մոտ 20 վիրավորի մասին։ Պաշտոնական Կիևը մեղադրում է Մոսկվային, թե միտումնավոր են թիրախավորում նավահանգստային ենթակառուցվածքները, որպեսզի կանխվի ուկրաինական հացահատկի արտահանման հնարավոր վերսկսումը։